Ինչ կասեք, որ կոնսերվատորիայում շուտով բացվելու է ռաբիզի ամբիոն։ Այո, այո։ Շուտ պետք է բացի։ Որովհետև ռաբիզը մեր ի՞նչն է։ Մեր կյանքն է։ Այո, դուք իրավացի։ Մեր ամեն ինչն է։ Տեղյակ եք, որ կենդանիները շուտով մտնելու են հարկային դաշտ։ Իմ կարծիքը դրական է, պետք է կենդանիների նկատմամբ մեծ ուշադրություն դարձվի, աղջիկ ջան։ Տեղյակ եք, որ առանց վիզաների կարող եք մեկնել Հյուսիսային Կորեա։ Տեղյակ եմ։ Ով ուզում է, թող գնա։ Աֆղանստան, Ասորեստան։ Օ, չէ, մուսուլմանական երկիր է, իմ ալ գնան։ Ով ուզում է, թող գնա։ Կոնսերվատորիայում շուտով բացվելու է ռաբիզի ամբիոն։ Ինչ կասեք այդ մասին։ Չգիտենք, մենք տեղացի չենք։ Կներեք, էլի աղջիկներ, մի բան ասեմ, էլի, որ խնդրեմ, կարաք մի րոպե երեխու մոտ մնա, կարաք մտնեմ տուալետ կամ մերսի։ Ահա։ Բալիկ ջան, մի արա։ Ինձ իմ պապան ասել է ամեն ինչ ինձ կարելի է։ Ո՞վ ա ասել, որ քեզ ամեն Ինձ ինչ իմ պապան կարելի է։ ասել է ինձ ամեն ինչ կարելի է։ Ուր ա քո պապան։ Ուր ա քո պապան, ասա թող գա, ես կասեմ։ Դեմքը կա զոհերի։ Ինչ ես անում։ Խնդրում եմ, այդ ձեր երեխային նկատողություն արեք։ Հա, բայց չի կարելի, չէ՞ ախր։ Չի կարելի, բայց մեր երեխան չի, ուղղակի սպասում ենք իրեն մաման հետ։ Դե լավ է, ձեր երեխան չի։ Դե բայց ախր սենց հիմա ես ոնց գնամ։ Հա, ուղղակի սիրուն չի, մի անգամ ասեցինք, երկրորդ անգամ նորից։ Ուղղակի որ նկատողություն չեք անում երեխաները, Ես սենց երեխա եմ, ասում են ինձ արի ամեն ինչ կարելի է։ Քեզ ամեն ինչ չի կարելի, բալիկ ջան։ Ինձ իմ մաման ասել է, ես ամենը Քո մաման ուր է։ Քո մամային ասա թող գա, ես կասեմ, որ իրան ամեն ինչ, քեզ ամեն ինչ չի կարելի։ Կարող է ինքնա ձեր մաման ուղղակի չեք ուզում իրա մոտ նկատողություն։ Չէ, ես չեմ վիրավորում։ Չէ, չեմ։ Չէ, իրա մաման իրոք հիմա գնացած է։ Դուք կարաք ընտրեք կամ սպասեք իրա մամայի Ես կարամ հետ սպասեմ խոսալ։ մաման գա խոսամ, որովհետև դες տպավորությունն է ոնց որ չեք ուզում իմ մոտ իրա վրա խոսաք, ասում եք իմ երեխան չի։ Չէ։ Ինչ որ սխալ բաներ եք խոսում, ասում եք երեխայի համար խնդրեցին, մարդը գնաց տուալետ, հիմա կմոտենա։ Շատ բարի, ուրեմն ես կսպասեմ ծնողը։ Հա, ես ուղղակի հիմիկվա սերունդը մի քիչ ուրիշ ձև է մեծանում։ Հասկանում եմ, ես Հա, ինքս էլ կողմ չեմ, բայց զուտ դրա համար։ Չէ, ուղղակի ըստ տպավորության ոնց որ ինձ թվաց, դրա համար եք տենց ասում։ Արեք ձեզ։ Մենք թաքնված տեսախցիկով էինք։ Նա ձեռքով արեք այնտեղ։ Էս է ստենդափ կաֆեի կողմից ձեզ։ Շատ համով ուտել։ Մերսի, մենք էլ ձեզ ենք սիրում։ Կարաք երեխու մոտ մի րոպե մնաք, երեխուն նայեք, ես մի հատ տուալետ մտնեմ գամ էլի։ Հա, մերսի շատ։ Բարև ձեզ։ Ձեր անունը ի՞նչ է։ Ալինա, քոնը։ Էմիլի։ Աղջիկ ջան, ինչ ես անում։ Կներեք, Լավ ձեր եմ աղջիկն է։ Քո դաստիարակությամբ չեն զբաղվում, հա։ Զբաղվում է, ես լավ եմ անում։ Իմ պապան ասել է, Կներեք։ ինչ ուզես, էդ է կանես։ Էս ինչ անում էս աղջիկը, կներեք, էլի, բալիկ ջան։ Պապան ինձ ասել է, ես ինչ ուզեմ, էդ է կարամ անեմ։ Իմ մաման ասել է, որ ես ամենախելոք երեխան եմ այս աշխարհում։ Կներեք, ես ճիշտն ասած ձեր հետ չունեմ խոսալու բան, բայց ջրում ա հիմա, ես ինչ անեմ։ Հա, հիմա հասկանում Իմ եմ պապան ձեզ։ քո պապայից շատ է հաց ուտում, ինքը ավելի ուժեղ է։ Բալիկ ջան, մի հատ հանգստացի, չի կարելի, տենց բաներ չեն անում, Ես քո պապան քեզ հանգիստ չի եմ։ սովորացնում։ Կներեք, դուք էս երեխով չեք զբաղվում։ Էլի եմ ասում, մեզ նոր կանգնացրեցին, ասին, որ խնդրենք կմնաք, երեխու մոտ գնանք տուալետ կամ իրա հայրիկը։ Իմ պապան քո պապայից ուժեղ է։ Բարև ձեզ։ Մենք թաքնված տեսախցիկ ենք։ Այնտեղ ձեր կռահել եք։ Կներեք ձեզ անհանգստացնելու համար։ Դրա դիմաց փոքրիկ կոմպլիմենտ ստենդափ կաֆեից, անուշ կանեք։ Ողջույն։ Կներեք, որ խնդրեմ, էլի, մի րոպե երեխուն կնայեք, մի հատ առաջ մտնեմ, չեմ, երեխու հետ անհարմար է, էլի։ Գնացեք։ Մերսի շատ։ Давай։ Ոյ, ներեցեք, ինչ եք անում։ Լավ եմ անում։ Ազիզ ջան, ինչ ես, մի արա, ինչ... Հա, բայց մի րոպե, էլի, ուղղակի ես շատ կարևոր տեղ էի գնում, ու սա շատ տարօրինակ է այս ամեն ինչը։ Դու, էս ինչ է, ձեր երեխուն չեք կարողանում դաստիարակել, կներեք, էլի։ Դի, մի րոպե, մի րոպե, ինչ ես անում, աղջիկ ջան։ Տուր։ Հա, երեխա։ Բայց մի ջրի, հա։ Ես չեմ ջրի։ Չէ։ Ոչինչ։ Պապաս ասել է, Բայց ինչ ինչ ուզում ես անում, բայց կարաս ձեզ անես։ Կապ չունի, որ իմը չի, պետք չի երեխու վրա մի հատ։ Չէ, ուղղակի պատկեր, հա, ասենք, կներեք, ասենք, չէ, էլի, մի հատ վարքը տեսել։ Մի հատ վարքը տեսեք, էլի, ես անցնում եմ ու ինձ ջրում են, ես կարող եմ ընկերոջս հետ եմ հանդիպման, Լավ, լավ, տեսեք ինչ սպասի։ անդաստիարակ երեխա է։ Լավ, մի Դուք վիրավորեք երեխուն։ Դուք հեռախոսահամար ունեք։ Անդաստիարակ, ասում եմ, անդաստիարակ ձեր երեխեն, հա։ Երեխեն չի, բայց մի վիրավորեք Չէ, բայց անգամ ամաչում եք, ասեք ձեր երեխան է, ձեր երեխան, ասեք ձեր երեխան է։ Հա, հարցեր կա, եթե դուք անցնեք ու ձեզ հետ նման կերպ վարեք։ Չէ, բայց ես, ասենք, ինձ շատ վատ եմ, չէ, զգում հիմա։ Հիմա օրինակ, ասենք, դուք անցնում եք ու շատ կարևոր գործի եք, ձեզ ջրում են։ Չունեմ ասելու, բան չունեմ ասելու, բայց սպասեք, հեսա պապա։ Ասենք, ձեզ ջրեն, ձեր ջրի։ Գոնե հիմա ձեր երեխան չեք ասում չի կարելի, բայց որ մայրը ասի, հաստատ չի անի։ Ու ինքն Արի անձնաց ձեզ։ ժպտում է։ Մենք թաքնված տեսած կներեք։ Ձեռքով կարեք այն սև կտորի մեջ, այս սևի։ Բարև ձեզ։ Կներեք էլի հազար անգամ, որ խնդրեմ երեխուն մի րոպեով կնայեք, մի հատ արագ տեղ եմ գնում կամ հեսա մի րոպեից եք։ Մերսի շատ-շատ։ Ինչ եք անում։ Ինչ ուզում եմ։ Ոնց ինչ ուզում անում եմ։ Պապաս ասել է, ինչ կուզես կարաս անես։ Այսինքն ինչի, մի րոպե, կողքը կանգնած չեք նկատում, ինչ անում։ Հա, բայց ձեզ հետ է կանգնած բանում։ Բայց ես մի րոպե։ Հա, բայց անդաստիարակ ես, աղջիկ ջան, դու։ Անդաստիարակ ես։ Եթե հիմա ինչքան իմ հետ է կանգնած, այնքան ձեր հետ է կանգնած։ Չէ, այսինքն ինքը ձեր կողքը կանգնած էր, աղջիկ ջան։ Ես չնկատեցի։ Հա, չնկատեցիք։ Ինչ ա եղել։ Ասենք կանգնած եմ, երեխան ինձ ջրում անընդհատ ու ասում Մի արա, Հեղինակյան, ո՞ր գնաց քո պապան։ Չէ, Մի րոպե, բայց ինձնից առողջ է երևի։ Ասենք անդադար։ Չէ, բայց կարող էր քո պապան չէր, այդ տղեն ով էր։ Այդ մարդը ով էր, հələ մի րոպե չի կարելի։ Հա, ոնց կարելի է տենց ասել։ Հա, որովհետև ծնողի հետ էս խոսենք։ Բա ուր է ծնողը, ծնողը։ Չգիտեմ, ձեզ հետ կանգնած է։ Դու կարող ես դուք էլ եք իրար հետ եք, ես չեմ հասկանում։ Ես իր հետ ինչ լինեմ։ Ես չիմանամ, այդ մարդը ասեց մի րոպե երեխուն նայ, գնում է։ Բայց ո՞ւր է այդ մարդը, ես այդ մարդու հետ անպայման պետք է զրուցեմ։ Ես Դե վարքը չեմ սպասեք, ստեղ կանգնեք, երեխա է։ Չէ, ուղղակի անընդհատ նույն բանն անում է, հետո ասում եմ չի կարելի։ Ձեր ճանապարհը շարունակեք, ոչինչ չեք թրջվել։ Գոնե մի հատ ներողություն, ներողություն խնդրի, աղջիկ ջան։ Բարև ձեզ, բարև ձեզ, մի վիճակ։ Թաքնված տեսախցիկ ենք նկարում։ Այնտեղ ձեռքով կանեք սևին։ Բարև ձեզ, իմ անունը Դանիելա է։ Դանիելա, շատ հաճելի է, Դանիելա ջան։ Դու քանի տարեկան ես։ 10։ Ոյ, ինչ եք անում, մի րոպե։ Լավ եմ անում։ Ոնց թե լավ եմ անում, չեք Բայց տեսնում, չի կարելի, վեր մի արեք։ Աստված ջան, ուղիղ վիրահատված Ոչինչ, լավ, աչքիս մեջ։ երեխա է, բան չկա։ Հա, բայց երեխա է, բայց ես Վեր չանենք, անդաստիարակ ես դու։ Բայց ինչ եք տենց խոսում։ Հա, բայց ես ասենք խնդիր ունեմ աչքի հետ կապված լուրջ ու Հա, ինքը դե տեսեք ինչ կներեք, արել։ կներեք, մյուս անգամ չի անի, Հա, դե դուք չես հիմա անի, պետք է ձեր չէ՞։ երեխային գոնե մի հատ ապտակեք այս Չի վարքի կարելի համար։ երեխաներին ապտակել, մենք կբացատրենք, որ չի կարելի, ճիշտ Եթե է։ ուզեմ կանեմ, իմ պապան ասել է ամեն ինչ ես կարամ անեմ։ Ո՞վ է քո պապան։ Կարանք տեսնենք, կարող ենք տեսնել ձեր պապային։ Որտեղ է ձեր պապան։ Ինչի՞ չէ ձեր երեխային գոնե մի հատ վիրավորում կամ ապտակում։ Չի կարելի Կասկածում եմ, հոպարը սև Չէ, բայց նման վարքով երեխաներին կարելի է։ Որ երեխա Ջերի մի հատ ունենայիք դեմքին, չէ։ ապտակենք, կարծում եմ, Այո, ես իմ երեխային ամ Վեր չանենք, հա։ Հիմա էլ չի կարելի, կներեք էլի, որ դուք Չէ, չի որ կարելի։ դուք անցնեք, նույն Չի ձև ձեզ կարելի։ ձեզ հետ վարվեն։ Չի կարելի։ Չէ, բայց ինչ կանեք։ Մենք կհասկանանք, որ Երեխաներին երեխա է։ ամեն ինչ կարելի է։ Չէ, պապան դա սովորացրել, թե տատիկը, այսինքն։ Դուք կանգնած ծիծաղում եք, այսինքն ծնողներդ այդպես են լինում, կանգնած ծիծաղում եք։ Չէ, եթե դուք տենց վարվեք, ինքը ավելի շատ Հա, կարող բայց անի։ ես Եկեք տենց կոպիտ Ներողություն չլինենք։ խնդրեմ, ասենք Չէ, մենք ներողություն Հա, բայց խնդրեցինք։ Մենք ներողություն խնդրեցինք եւ Դու էլ չենք ներողություն անի, չէ՞։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Թաքնված տեսախցիկ ենք Այո, նկարում։ շատ հաճելի։ Գիտեիք, թե Մենք կռահել է։ Ես ձեր դեմքից կռահեցինք։ տեսնում եմ, որ կռահ։ Մի հատ ձեռքով կանեք։ Կռահեցինք։ Կներեք էլի, բարև ձեզ, քուրիկս է էլի, որ խնդրեմ կնայեք, մամա խանութ է էլի, մտա ես մի հատ արագ գնամ զուգարան գամ, էլի 10 վայրկյան։ Խնդրում եմ էլի, 10 վայրկյան ընդամենը։ Ստից կերպարի մեջ մտավ, որ հեսա կրակել։ Ինչ ես անում։ Չեմ հասկանում, սա ինչ դաստիարակություն է։ Իմ երեխան չի ասել են նայեմ։ Բայց դա ինչ կապ ունի, կարաս չանես։ Ինչ ես անում։ Я не поняла, что это за воспитание։ Ուր ա քո մաման։ Ով ա քեզ սենց դաստիարակել, չեմ կարողանում հասկանալ։ Դուք այս երեխայի համար պատասխանատու եք։ Չեք կարող այս երեխին մի քիչ սաստեք։ Ես աշխատող եմ ստեղ, ասում եմ սպասում, բան անեմ, երեխան նայում, մշակում եմ։ Չի կարելի։ Կներեք։ Մի րոպե, ուր եք գնում։ Բարև ձեզ։ Կներեք, թաքնված տեսախցիկ եմ նկարում, ձեռքով կանեք այնտեղ, սև կտորի։ Մի րոպեվ կարաք երեխուն նայեք, ես մի հատ արագ գնամ զուգարան գամ էլի։ Խնդրում եմ մենակ չթողեք, որտեվ իմ քուրն ա գիտեմ գնալու ա կորի։ Մի րոպեով էլի սպասեք։ Չէ, չի կարելի, մի արա, մի արա, չի կարելի։ Ասեք իրեն, հա։ Այ ինձ հետ կապ չունի, մի արա, չի կարելի։ Ձեզ հետ է կանգնած, բայց ոնց ձեզ հետ կապ չունի, հա։ Մի արա, բալես, չի կարելի, հա։ Չանես այդ։ Ինձ ասել են, որ ամեն ինչ կարելի է։ Դուք եք ասել։ Չէ, չէ։ Երեխաներին ամեն ինչ կարելի է։ Ձեր հետ է կանգնած։ Դե գոնե ասեք, զգուշացրեք, որ այտենց բաներ չանի, անշնորհքություն է։ Աղբերը գնաց, ասաց, խնդրում եմ, մի վայրկյան մնացեք մոտը, մինչև գնամ զուգարան գամ։ Մի արա։ Մի արա, բալես, չի կարելի։ Դուք մեծ եք, իրար կողքին կանգնած եք, դուք ասեք, էլի։ Դուք էլ եք մեծ, դա չի որ դուք փոքր եք։ Բայց դուք եք իր հետ կանգնած, Այն կողմի վրա կանգնի, մի հատ մի արա։ Չանես։ Բարև ձեզ։ Մենք թաքնված տեսախցիկ ենք։ Կներեք, հա ձեռքով։ Կներեք, որ խնդրեմ 10 վայրկյան երեխուն կնայեք, մի հատ մտնեմ զուգարան գամ։ 10 վայրկյան էլի։ Միասին եք, հա։ Ձեզ։ Ինչ։ Միասին եք, հա։ Հա, պապաս եմ։ Ալա։ Ձեռն չեմ։ Չէ, մի արա։ Ձեր երեխան ասեք թող չանի էլի։ Ես ինչ ուզեմ, էդ է կանեմ։ Չէ, մի արա, էլի բալես։ Ձեր հետ կանգնած ախր։ Չէ, ինձ խնդրել են իրան նայեմ։ Հանդիպման եմ, դրա համար եմ ասում։ Կներեք։ Մի արա, հա։ Երեխա հաստատ չմտածեցիք, որ քեզ վատ կզգաս, դա արեց։ Մի արա, հա, բալես։ Չեմ անի էլ, Քանի իմ հետ ես կանգնած, մի արա, հա։ Հա, չեմ անի էլ։ Всё, արի թեք մեկ էս կողմ։ Մի արա, հա, բալես։ Արի ստեղ նստենք։ Իրան մի արա, ինձ արա, կլինի։ Դուխով արա, ես չեմ ֆոտալու։ Չէ, արի քո պապան կգա, հա, թե չէ հիմա արդեն խոսակցություն կլինի։ Լավ։ Էլ չեմ անի։ Բան չի արեցի։ Որտեղ իմ պապան ասել է, ինչ ուզես, դե կարաս անես, ես է արեցի։ Երբ որ իրա հետ լինես, լավ։ Հիմա ամեն անգամ, երբ որ ստեղով անցնեմ, պետքա ջրի, հա։ Չեմ, չի կարելի, չէ, ախր չեմ հասկանում։ Հա, բայց դուք եք ինձ բան ասում, ես երեխա եմ։ Հա, դու մի պատասխանի մեծ էլի, լավ։ Խնդրում եմ, եթե ձեր երեխանը հանգստացրեք, հա։ Եղավ, անպայման։ Ես հանգիստ եմ։ Էլի, ինչ պատասխանես։ Բարեկ ջան, մեծերի հետ խոսալու ձև սովորի։ Ես գիտեմ մեծերի հետ խոսալ։ Իմ պապան։ Արի, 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 մենք գնանք քայլ։ Չէ, բայց իմ պապան ասել է ստեղ սպասել։ Արի, ուրեմն ստեղ սպասել։ Բարև ձեզ։ Թաքնված տեսախցիկ էինք նկարում։ Մի հատ ձեռքով կանեք։ Մերսի շատ, կներեք, որ անհանգստացրեցինք։ Էս ձեզ ստենդափ կաֆե կողմից համով բաներ եք ուտել։ Դե ինչ, սիրելի ընկերներ, ավարտվեց եւս մեկ թաքնված տեսախցիկ։ Հուսով ենք, որ ձեզ դուր եկավ։ Իսկ դուք կոմենտներում գրեք մեր սաներից ում խաղը ավելի շատ հավանեցիք եւ ինչ սյուժեներ կուզեք տեսնել հաջորդիվ։ Կհանդիպենք մյուս շաբաթ։